Ինչ ակնկալիքներ ունեք դուք այսօր դատարանից եւ խնդրում եմ անդրադառնալ նաեւ երեկվա որոշմանը այցի հետ կապված։ Ճիշտ ասած, միշտ շեշտել եմ, որ լինելով հայ առաքելական եկեղեցու հետևորդ, միշտ հույսը վերջինն եմ մահանում, բայց առանձնապես ակնկալիքներ չունեմ այն առումով, ինչպես նախորդ անգամներ, այս անգամ էլ որևիցե իրավական, այսպես գործ, որպես այդպեսին չկա, որի պատճառով մտածենք միգուցե սենց, միգուցե նենց, բայց կարծում եմ, որ իշխանությունների գործելավոճը կոնկրետ Սամվել Կարապետյանի հետ կապված չհաշված մյուս դեպքերը ենթադրում են վախ պարոն Կարապետյանից դուրսը լինելով ինչպիսի կոնսոլիդացիա, ինչպիսի համախմբում կարող է ապահովել, դա է պատճառը, որ իրանց այս պահին, այսպես ասած, ձեռք է տալիս, որպեսզի ազատության մեջ չլինի։ Ինչ վերաբերում է երեկվա այդ ֆարսին, շոուին, որովհետև ինչպես հայտարարել էի, մենք մասնակցել ենք միայն մի բանի համար, որպեսզի մեր հասարակությունը տեղեկացված լինի, թե ինչ են անում։ Եթե կարծում եմ դուք հետևել եք, մեր ազգաբնակությունն էլ է հետևել եւ տեսել եք ինչպիսի այսպես կոնկրետ փաստերով, հիմնավորումներով կոտրում ենք իրենց բերածը, այնտեղ նպատակը առանձնապես փաթեթավորումն էլ չէր, այնքան դատարկ, այնքան սուտ, հասարակ օրինակ բերում են վկաների ցուցմունքներ ընդհանրապես մեր աշխատակիցների նախկին, մեր համար նախկին հիմա գործող, մենք ասում ենք ցուցմունքները հակասում են եւ այստեղ այդ քաղաքական գործերով հիշում եք, չէ՞, մեկ ոստիկանի ցուցմունք, ես դրա անունը դրել եմ մեկ ոստիկանի ցուցմունք, միջնորդում ենք, ասում ենք մարդկանց հրավիրեք այստեղ, վերջնաշով վարչական վարույթ է կարող ենք հարցաքննել, ուղղակի մերժում են, ու այսպես եվրոպեական հանձնաժողովի անդամների այնքան ափսոսում եմ, որ ճանաչել եմ այլ կերպ, բայց երեք տեսա ամբողջությամբ ուրիշ բան, որովհետև լավ պատվերը կատարելու ձև էլ կա, գոնե այդ ձևական կողմը այսպես պահեին։ Եվ շատ կարևոր հանգամանք է, որ այդ նշված հանձնաժողովի նախագահը 3 օր անընդմեջ իմ այսպես նույն սենյակում գտնվելով հանդերձ տեսել եք իմ հարցադրումներին, որ եթե պատասխան չունին, դուրս գալուց հետո բրիֆինգ է անում, մտքեր է արտահայտում, բացարձակ սուտ, կարծում եմ բժշկի դիմելու կարիք ունի։ Դե կաշկանդվածությունը երևում էր ամբողջ նիստի ընթացքում։ Ժամանակավոր կառավարիչը աչքը թերթում էր, ինքը արդեն գիտեր ինչ պետք է անի, կարծում եմ բժշկի պիտի դիմի։ Պարոն Ղազարյան, Մետրոպյանը հետո ներողություն ավարտեմ, էլի բժշկի պիտի դիմի հանգարց այդ բանի պատմություն ասում, իսկ դուք ինչ մտածեցիք։ Ես օրինակ կարծում եմ բժշկի պիտի դիմի լսողության եւ տեսողության հետ կապված, որովհետեւ եթե հիշում եք, իրենք ասեցին մի կողմից դիմում եք սակագինի իջեցնելու, մյուս կողմից ներդրումային ծրագիր եք բերում, որով բարձրանալու է, ես հրապարակեցի ձայնագրություն, որտեղ հստակ նշում եմ, որ մեր շահույթի հաշվին։ 3 նորից ինքը հայտարարում է նույն բանը։ Ես երևի Շուտ նեղ մասնագետներ պետք է զբաղվեն այդ մարդկանցով, էլի որ ինչպես կարելի ասենք, լինելով ձայնագրությունը կա, դու այդտեղ եղել ես, գիտես ամբողջությամբ եւ նաեւ այդ թվաբանական մանիպուլյացիան նորից։ Չեմ հավատում, որ անգրագետ են, ուղղակի այդպես ասել են, այդպես շարունակում են ասել, պարզ հաշվարկ գոյություն ունի։ 3.6 միլիարդը բաժանում ես մոտավորապես 1.2 միլիարդ այդ ժամանակվա բնակության թվին, անում է 3 դրամ։ Չգիտեմ, այլ այսպես գիտություն հորինված չի այլ հաշվարկանում։ Տեսեք, երեկ Մետրոպյանը հայտարարեց, որ առաջիկա 3 ամիսներին պետությունը սեփականատիրոջ կամ հետ տնօրենների խորհրդի հետ կսկսի բանակցել գույքի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ հարցը, ու եթե այդ 3 ամսվա ընթացքում կողմերը չգան համաձայնության, ապա պետությունը կարող է գերակա շահի իրավունքն վերցնել սեփականության իրավունքը։ Այս հայտարարությանն կուզեմ անդրադառնալ, ու ինչ եք պատրաստվում անել։ Ճիշտ ասած, ես լրագրողներին մի քիչ զարմացած եմ, գիտեք ձեզ ոնց եմ ընդունում, ոնց եմ հարգում, կարծում եմ դա փոխադարձ է, որովհետև միշտ ասել եմ միայն ձեզանից եմ վախենում, ոչ Աստծուց, ոչ մեկից չկրկնվեմ, բայց օրինակ այդտեղ մի հատ հարց պետք է հնչեցնեիք, լավ, բա ինչ եղավ են ազգայնացումը։ Չէ, ի սկզբանե ինչ էր ասվում։ Ազգայնացնելու ենք։ Իրենց
քաղաքական, այսպես ղեկավարի շուրթերով։ Նախ առաջին այդ ազգայնացումը ինչ եղավ, այսինքն մեր հայրենակիցները պետք է հասկանան, որ դա ընդհանրապես հերթական սուտն էր, եւ երկրորդը այն սցենարը, որը որ օրենքով նախատեսված էր, այսինքն ինչ է կատարվելու, առաջարկ են անելու, սեփականատերը համաձայնելու դեպքում գործարքը կատարվելու, չհամաձայնելու դեպքում աշխատելու է գերակաշարի վերաբերել օրենքը։ Գերակաշարի օրենքը ենթադրում է միջազգային անկախ գնահատող գումարած 15%, այսինքն այդ գնահատականի գումարած 15% այդ արժեքից, որը վճարվելու է սեփականատիրոջը։ Հիմա նախ առաջինը իմ համար դե այն ժամանակվանից արդեն պարզ էր, որ ճգնաժամ գոյություն չունի, կարծում եմ բոլորը հասկացան, որ հեծում ճգնաժամ չկար, հիմա է ճգնաժամը սկսում, եթե չի սկսել արդեն, ապիկար անփորձ կառավարման արդյունքում, բոլորը իմ կարծիքով հասկացան ինչ է կատարվում, այն ինչ որ ամենասկզբից ասել եմ, մի քանի $100 միլիոն մենք, այսպես հայ ժողովուրդը վճարելու է վարկերը եղած ընկերության վրա, մի քանի $100 միլիոն էլ մեր գրպանից բոլորի վճարելու են սեփականատիրոջ, այսինքն ընդամենը մի այսպես քաղաքական քինախնդրության պատճառով, այսպես ասած ընկանք պարտքի տակ, էլի։ Հիմա չեմ պատկերացնում գնահատականը, այսինքն ժողովուրդը պետք է հասկանա, թե ինչ կատարվեց եւ ինչու ամենակարևորը այդպես պետք է լիներ։ Եթե իրականում ճգնաժամ լիներ, ես կհամաձայնվեի իշխանությունների հետ, այն առումով, որ այո, դե ճգնաժամ է, վերցրել են կառավարում ենք, ռազմավարական օբյեկտ է եւ այլն, բայց բոլորս տեսնում ենք, որ ճգնաժամ չկար։ Այսինքն քաղաքական process-եր ի սկզբանե։